Ամանորյա տոներից հետո մեր գրասենյակ այցելեցին երկու գործընկերուհի, երկու անձ, որոնք աշխատում էին միտեղ։ Ի՞նչն է նրանց բերել մեզ մոտ։ Նրանք որոնում էին իրենց խաբած տղամարդկանց։ Մինչ կանդրադառնանք մանրամասներին, կխնդրեմ բաժանորդագրվեք մեր էջին, որպեսզի միշտ տեղեկացված լինեք համաշխարհային և տեղական քրեական քրոնիկոնի նյութերից։ Եվ այսպես, երկու գործընկերուհի, որոնք երկար տարիներ աշխատել էին միտեղ միաժամանակ, ունեին իրենց սիրելի տղամարդիկ։ Եվ մեկի տղամարդը կամ սիրելի անձը հետախույզ էր ներկայացել, մարդ, որը իր կենսակերպը պարուրված էր գաղտնիքներով և այլն, երկրորդի տղամարդը ներկայացել էր որպես հանցագործ աշխարհի ներկայացուցիչ, շատ ազդեցիկ անձ, որը նույնպես որոշակի իր կյանքը պարուրած էր գաղտնիքներով։ Մեր կատարած հետաքննությունների և որոնումների արդյունքում պարզվեց դառը իրականությունը։ Երկու կնոջ ընկերը միևնույն տղամարդն էր։ Նա ուղղակի ապրում էր երկակի կյանքով։ Մի օր մեկի մոտ էր, մի օր մյուսի մոտ էր, միտեղ հետախույզ էր, միտեղ հանցագործ էր։ Վերջնարդյունքում նա խաբել էր երկուսին, ի դերև էր հանել նրանց հույսերը և կլորիկ գումար էր հափշտակել երկուսից։ Եղեք անվտանգ, հեռու մնացեք բոլոր տեսակի խարդախներից և զեղծարարներից։